Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, տաղավարում ինձ հետ քաղաքագետ Էդվարդ Անտինյանն է, բարիոր։ Բարի ձեզ։ Պարոն Անտինյան, Հայաստանի Հանրապետության խորհրդի քարտուղարը ազգային ժողովում ելույթ ունեցավ եւ նրա ելույթից տպավորություն էր, որ Արմեն Գրիգորյանը բավականին թափանցիկ ակնարկում է, որ Լաչինի միջանցքի ճանապարհի արդյունքում Ռուսաստանը չի կատարում իր պարտավորությունը, իսկ Հայաստանի իշխանության ջանքն էլ բավարար չէ այդ խնդրի լուծման համար, քանի որ նա նաեւ դիմեց ընդդիմությանը, որպեսզի նրանք էլ այդ ուղղությամբ ջանք գործադրեն աշխատեն, որպեսզի ռուսական կողմը կատարի իր պարտավորությունները։ Ես հիշեցնեմ, որ նախորդի խորհրդանին հիստում ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Մավոր Արթուր Խաչատրյանը հայտարարեց, որ Շուշի Քարինտակ հատվածը, որտեղ ադրբեջանցիները փակել են Գորիս Ստեփանակերտ ճանապարհը, Լաչինի միջանցքում չի գտնվում։ Այս էլ եթե ռուսներից ինչ եք ուզում։ Բայց ճանապարհը մեզով է տվել։ Դե փորձում են գուցե պատասխանատվությունից հանել Ռուսաստանին այդտեղ։ Այդ կապը Արցախ Հայաստան ո՞վ ապահովում։ Անունն ենք ուզում իմանանք, թե այդ 5 կիլոմետրանոց ճանապարհը, որի պարտավորությունը կա մի քիչ եսկոմ անցնում, թե մի քիչ ենգում, որը 10-ից դարձել է 5, բայց դա ուրիշ զրույցի թեմա։ Ահա, հիմա մենք հասկանանք, ինչու՞ է խնդիրը։ Ռուսաստանը պարտավորվածություն ա վերցրել, որպեսզի այդ ճանապարհը ապահովի, եւ այդ պարտավորվածության մեջ որևէ կետ չկա, որ դա կատարելու ընթացքում դա ինչով ա պայմանավորված։ Այսինքն, եթե այնտեղ հանք կշահագործես, այդ հանքը շահագործելուց էկոլոգիական աղետ կլինի, կամ չգիտես ինչ կլինի, կամ բնությանը վնաս կհասցնես, չկա նման կետեր, վերապահումներ ոչինչ չկա, ընդհանրապես ճանապարհը պետք է գործի։ Հա, դա նշանակում է, եթե այդ ճանապարհը գործում է նախապայմանով, դա նշանակում է արդեն Ռուսաստան իր պարտավորությունը չի կատարում, որովհետև իսկ մենք ուզում ենք նաև նայեք, իսկ ինչու չի կատարում։ Եթե մենք նայում ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի ժամանակ, դա հետաքրում էր, չէ՞, ամեն մեկը ինչ կարծիք էր հայտնում։ Մենք ուզում էինք Միացյալ Նահանգներից հասցեական կարծիք լսենք, որ Ադրբեջանն է ճանապարհը փակել եւ հորդորում ենք բացել։ Ուզում էինք այդ հասցեականը լսենք Ֆրանսիայից։ Ուզում էինք հասկանանք Մեծ Բրիտանիան հիմա շահերը գերակշռումա դեպի Ադրբեջան, թե այնուամենայնիվ ինքը փոքր եղբայրն է Միացյալ Նահանգների, իրան ոնց կպահի, չէ՞։ Ուզում էինք հասկանանք Ռուսաստանն ինչ է անում։ Ռուսաստանը միակ ելույթ ունեցողներ Ռուսաստան ներկայացուցիչը, որ հիշեցրեց հանքերի մասին ադրբեջանական նարատիվը։ Ահա, բայց ադրբեջանցուց առաջ, այսքան ասեց, որ այո, նման խնդիր կա։ Դա նշանակում է, եւ իդեպ անպայման չէր, որ ենթադրենք գիշերը չքնեինք, նայենք, թե ինչ են ասում, որ իմանայինք, որ դա Ռուսաստանի թողտվությամբ այդպես կատարվում, արդեն առիթեղել է դրա մասին հարցազրույց տվել են, որ ասում են, իսկ դուք հարցրել եք Ռուսաստանին, ինքը գտնում է, որ այդ հանքը հայինն է, արցախցումն է, նրա բնորանում է, թե նա գտնում է, քանի որ Արցախը Ադրբեջանի կազմում է, դա Ադրբեջանի ազգային հարստությունն է։ Դե ասացին էլ ռուսական կողմից, որ առաջարկեն արել, կարծում են պետք է ապահովել ադրբեջանցի պսևդո բնապահպանների մուտքը հանքավայրի վրա։ Ահա, այսինքն, չէ, նայ խնդիր է, ադրբեջանցին գտնում, ասում է, դա մեր հանքն է, լավ ու վատ շահագործելը դնենք մի կողմ, մերն է, մեր ազգային հարստությունն է, նրանք արդեն փաստաթուղթ են տալի, ինչ-որ մեկի լիցենզիա են տալի, այդ մարդն արդեն ուզում է գա իր հանքը շահագործի, միջազգայնացնում են արդեն նրա դեմքով, իսկ ինչա պատասխանում Ռուսաստանը։ Ռուսաստանը գտնում է, որ դա հայկական չի։ Եթե Ռուսաստանը գտնում է, որ հայկական չի, ինչ ասում, ասում է, լավ, դուք բնապահպաններով եկեք, որպեսզի չլինի պատերազմ, չստացվի, որ դուք պատերազմ եք հրահարում, ես էլ հո կանանց վրա չեմ քրակելու։ Եվ խնդիրը լուծվեց, ճանապարհը փակ է։ Վերջ։ Հետո։ Եվ հետո, իսկ մեր ընդդիմադիրները, եթե գտնում են, որ այդ ճանապարհը պետք է ուժով բացվեր, այսինքն իրան գտնում են, որ Հայաստանը ուժ պետք է կիրառեր Ռուսաստանի, թե ինչը Ռուսաստանն ասել է, այս ուժը բավարար չէ, օգնություն եմ խնդրում, չէ՞, դե նախ գտնում են, որ դա առհասարակ Լաչինի միջանցքում չէ, հետևաբար ռուսների պատասխանատվության գոտին։ Բա ո՞ւմ պատասխանատվության գոտինը, հայկական, Արցախին ո՞ւմ, ինչ Հայաստանին, Արցախին ո՞ւմն է դա։ Ըստ իրենց, ով ալ դա այդ ճանապարհը կապում, եւ եթե դուք գտնում եք, որ իսկապես ադրբեջանցիները, էկոլոգները մտել են, Հայաստանն ասում է, ռուսական զորք կկանգնած է այդտեղ, դուք ասում եք, ռուսական զորքի իրավասության ներքո չի, բայց դեքում հարց ասակ, բայց ի՞նչ գործ ունի ռուսական զորքը այդտեղ,
Ba um hamar andeh kangnats. Yev ink hasme yayo yesem apahuvum. De depkum hartsatsakum Hayastan-e yete ima gnume tsanapar ujov batsi. Um dem akrvelu rusakan zorki? Ba haneik mi hat el duk el mi hat jokat haneik taneik ekologneri. Ishkhanutyuna taner kasen ishkhanutyuna ban paterazma hraharum. Duk taneik bnapahpanneri dem haneik zer bnapahpannera. Aseik mer Artsakhin katrelek. Humanitar ageta. Taneik Մենք էլ տեսնեիք ռուսական զորքի իրան ինչպես ապահում, այդ ժամանակ չէիք ասի, Ռուսաստանը դա այդ ինչ կապ ունի, երբ որ Ռուսաստանը կոշտ ձևով դես ձուսք շպրտեր։ Դե դրա համար էլ չեն անում։ Հա, բա դե ես դա եթե մեզ պետք էր մակում նիստից իմանալ անվտանգության խորհրդի, թե ով ինչ ա մտածում, մենք դա իմացանք։ Արվելի շատ բան հազիվ թե ունենայինք, որովհետև որևէ բանաձև չէր ընդունվել, որևէ հայտարարություն չի եղել, ճանապարհն էլ չի բացվել։ Մեր իմանալը եւ դրան չհակազդելը, գործողություններ չանելը, հավասարազոր է նրան, որ կարող ենք չիմանալ։ Ինչ փոխվեց, որ իմացանք։ Բացի այն, որ նեղ սրտեցինք, ազգային ժողովի նախագահն ասում է, դե չենք ակնկալում ենք, որ այդպես կլինի Ռուսաստանի արձագանքը հաշվի առնելով վերջին օրերի իր է հետո։ Խնդիրը սա է, երկու մասի բաժանենք։ Առաջինը, որքանով է իշխանության քայլերը մեզ համար նորմալ, կամ մենք համարում ենք նորմալ, քանի ճանապարհը բացված չի, բոլորիս քայլերն աննորմալ է։ Իշխանությունը իր հերթին, որտեղ ինքնավերցրել է բեռը իր ուսին, մեր հանրային տիրույթում մնացած բոլորի անելիքները, այսինքն իրար վրա չգցենք, ամեն մեկս մտածենք, քանի ճանապարհը բաց չի, բոլորս էլ մեղավորենք, այս ուրիշ խնդիր է։ Բայց եւ երբ որ հարց է առաջանում, որ իշխանությունը պարտավորություն է վերցրել Արցախի համար, նրա երաշխավորն է հանդես գալու, ի՞նչ են դրա տակ հասկանում, զորք, կռիվ, ես զարմանում եմ, որ ամենափոքր բանակ ունեցող ամենափոքր պետությունը առավոտից երեկո մեր ընդդիմությունը խոսում է զորքով, զենքով հարց լուծելու, թե ինչպես եք դուք լուծել, ինչպես եք տները պահել, ինչպես եք քանդել բանակը, դա գիտենք, բայց ինչի եք դուք կարծում, որ դուք այդ դաշտում ավելի ուժեղ եք, կամ ով ասի, որ եթե դիվանագիտական ճանապարհով դու Արցախի հետ կապված ինչ-որ խնդիր լուծես, դա օգտակար չի Արցախի համար, անպայման դու պիտի ուշ կիրառես այնտեղ, որտեղ չես կարող։ Բայց ով ասաց, որ նրանք կարծում են, որ մենք զինուժի իմաստով այդ ռեսուրսը ունենք։ Գուցե նրանք շատ լավ գիտեն, որ ուժերի հարաբերակցությունը մեղմ ասած խախտված է, դրա համար էլ անթա դրա մասին։ Հա, հիմա տեսնենք, մի հատ էսպիսի հարց։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության 47-րդ հոդվածի 8-րդ կետը ասում է, Հայաստանի Հանրապետության քաղաքացին Հայաստանի Հանրապետության սահմանից դուրս միջազգային օրենքների շրջանակներում պաշտպանվում է պետության կողմից, չէ՞։ Գտնվում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության ներքո։ Բայց ի՞նչ է, եթե որևէ տեղ այդ մեր քաղաքացին պրոբլեմա ունենում, Հայաստանը զորք համ է ցնում։ Դիմում են հյուպատոսական ծառայություն, արտաքին գործերի նախարար, հեղինակավոր հայրեր են խառնվում, միշտ կառավարական մակարդակով են խառնում, այդ խնդիրը լուծում են։ Պաշտպանության ներքո ըլնելը զորք մտցնելը չի։ Աշխարհում ընդհանրապես մի երկու պետություն է իրան թույլ տվել, որ իր քաղաքացու հետևից զորք մտցնի։ Դա սովորական միջուկային տերությունը իրան տենց լկտիություն թույլ չի տալիս։ Միայն միջուկային գերտերությունները, որից երկրորդը, այսինքն միջուկային հզորությամբ առաջինը, բայց բանակով երկրորդը Ռուսաստանը, երբ որ ցանկացավ պաշտպանի իր քաղաքացիների իրավունքները Ուկրաինայում, մոտարապես 100,000 զոհ ա տվել, մոտարապես 100,000 էլ հաշմանդամ ունի, ես չեմ ասում վիրավոր, որտեղ վիրավորները ավելի շատ են, որոնք որ կբուժվեն դուրս կգան, հենց այդքան հաշման դեռ պատերազմը չի ավարտվել։ Եթե այսպես եք պատկերացնում քաղաքացուտ հարցը լուծել, ավելի լավ է դուք չլուծեք, հա։ Երևանը կարծում եք իրապես համարում է, որ Ռուսաստանը կարող է անել ավելին, բայց չի անում։ Երևանը բավական երկչոտ ձևով, բայց ցույց է տալիս, որ Ռուսաստանը պարտավոր է անել ավելին, բայց չի անում։ Բայց չէ, որ ավելին անելու դեպքում Ռուսաստանը այստեղ արդեն բախվելու է Ադրբեջանի գծիկ Թուրքիայի հետ։ Այո, Ռուսաստանը իր շահերը համընկնում է Ադրբեջանի Թուրքիայի հետ, մենք դա հրաշալի գիտենք։ Բայց այսպեսի մի խնդիր կա, մենք պետք է հասկանանք, որն է այդ կարմիր գիծը։ Իսկ ի՞նչ է, երբ որ ասում ենք, որ Եվրոպան կամ հավաքական արևմուտքը շահեր ունի Ադրբեջանի ու Թուրքիայի հետ, այդ նույն հավաքական արևմուտքը շահեր չունի Ռուսաստանի հետ։
La energetic, harțele naeng, la business naeng, la ինչքան ներդրումներ Ռուսաստանում, բայց կար մի կարմիր գիծ, չէ, որ ասեցին, եթե այս պատերազմը Ուկրաինան պարտվում է, նոր աշխարհակարգ է ելնում, որը անթույլատրելի է, կսառենք, թանկ կվճարենք, խնայողության ռեժիմ կմտնենք, բայց այդ կարմիր գիծը չենք հատի. Իսկ մենք, երբ որ տեսնում ենք, որ Ադրբեջանի շահերը համընկնում են Եվրոպայի հետ, նույն վառելիքային էներգետիկ շահերով շատ ավելի փոքր ֆորմատով, քան Ռուսաստանի, բայց այդ դեպքում մենք ինչ ենք անում, որ մենք տեղավորվենք այն դաշտում, որ այդ նույն Եվրոպան ասի թքել եմ քու գազի վրա, սկզբունքն ավելի կարևոր է, որտեղ եթե մենք այդ խնդիրը առաջ չենք բերում, Եվրոպային ասում ենք, որ դու սարի հանուն մեզ, ասում ենք, որ դու գնաս պաշտպանես Ռուսաստանին, որի պատճառով ես ծառում եմ։ Լավ, մենք ինչ ենք անում այդ դրամաբանությամբ, ստեղծում ենք իրավիճակ, որ Ռուսաստանը կորցնում է Արցախում, այսպես ասած, իր մանդատը, բայց այստեղ էլ հարց կա, չէ՞, արդյոք նման իրավիճակ ստեղծելու պարագայում, որքանով է երաշխավորված լինելու դրա արդյունավետությունը և ով է ասել, որ Հայաստանը դրա դեպքում չի վճարի և Արցախը չեն վճարի ավելի շատ։ Կա մի բանաձև, որը մինչև ճանապարհը փակվելն եմ ես ասել եւ ուշադրություն եմ հրավիրել մեր հայրենակիցների, մեր արցախցիների, որ հարգելիները սիմացեք, հատուկ քաղաքականություն ավարվում Արցախի իշխանությունների կողմից, Արցախի դրածո, Ռուսաստանի դրածո պետնախարարի կողմից, որը նրանց վարչապետ է, այսպես ասած, բայց ի՞նչ քաղաքականություն։ Ավելի մեծ լիազորություն ունի, որովհետև արտաքին քաղաքականության մեջ իրաքիթը խոթում դայլա իր իրավասության տիրույթ, սովորաբար վարչապետը դա չի ունենում։ Եվ մեկ էլ Հայաստանի ռադիկալ ընդդիմության հետ պայմանավորված, որն է դա, մինչև ուկրաինական պատերազմի ավարտը թշնամացնել Հայաստանին և Արցախին, այն որ Հայաստանի և Արցախի միջև, և Հայաստանց ու Արցախում միջև միշտ եղել են լարվածություններ և այլ հարցեր են քննարկվել, Ղարաբաղյան կլանի պատճառով որ եկավ Հայաստան ասպատակություններ արեց և այդ ամեն ինչը վերագրվեց, նաև Ղարաբաղցին են պատճառով որ իրանք դա չդատապարտեցին, այլ տեղ կանգնեցին դրան, Արցախից զորք բերեցին Երևանում օգտագոր, այդ ամեն ինչը մենք գիտենք, բայց դա թշնամանք չէր, հիմա սա նպատակա ուղված տանում են թշնամանքի, ինչի, որովհետև Արցախցին պետք է ասի Հայաստանի չի օգնում, ձեր ենք քաշում Հայաստանից, հենց Հայաստանից ձեր ենք քաշում, մնում ենք ռուսական տիրույթում արդեն խնդիրը վաղուց լուծված է, Ռուսաստանը այդ ռեսուրսը չունի, որպեսի Արցախը պահի, այսօր Արցախում ինքը ավելի կոշտ ներկայացվածություն կապահովի միայն նրա համար, որ երբ որ ուկրաինական պատերազմը ավարտվի, ինքը ստիպված է լիասի Ադրբեջան, այ հիմա դու ինձ պետք է օգնես, ես քեզ նվիրեմ Արցախը, այդ դեպքում Հայաստանը չկարողանա, եթե Ռուսաստանը պարտվելա, արևմտյան փաթեթով պաշտպանի Արցախի շահերը, Արցախը դա հրաշալի հասկանում է, Արցախցին հրաշալի հասկանում է, բայց ոնց որ Արցախցին հրաշալի հասկանում էր, ինչ անում Ռոբերտ Քոչարյանը իրանց գլխին, բայց միևնույնն է հլու հնազանդ ծառայում էր նրան, պատվիրակում էր, որ գնային Արցախին դեմ պայմանավորվածություններ ձեռք բերեն փաստաթղթի ստորակ, նույն ձևի Արցախցին հլու հնազանդ, իրան ասել են քո թշնամին Հայաստանն է, նա ասում է այո, մեր թշնամին Հայաստանն է, մեր փրկությունը Ռուսաստանն է, ավելի տարօրինակ բան, Արցախի պետնախարարը կանգնում ասում է ինքը ավելի մեծ սպասելիք ուներ Հայաստանից, շատ զարմացած է ինքը էլի, հարց է ցակում, դու պետական պաշտոնյա ես, այդ մեկ կարանք նստենք հիմա հանգիստ խոսանք, նրանը քննադատենք նրան հետ, դու պետական պաշտոնյա ես, խոսում ես Հայաստանի իշխանության մասին, հեռախոսը վերցնեիր, զանգեիր, ասեիր, ժողովուրդ ջան, կարող է ավելի շատ բան կարականեք, չեք անում, թե չեք ուզում անեք, մենք հասկանանք ինչ ենք անում, այդ քո միտինգային ելույթում համարա, ում ա ուղված, որ ինչ ես ուզում ցույց տաս, որ Հայաստանցին անտարբեր է, Հայաստանցին չի զբաղում, ինչ եք ուզում, ուզում եք դառնաք Ռուսաստանի ֆորպոստ, էլ չեք կարա, այդքան էլ չկա, բայց հա ամեն դեպքում էլի, ինչ որ Ռուսաստանի մաս կազմեր չի լինելու դա, դուք ուզում եք Ադրբեջանի հետ դառնաք Ադրբեջանի կազմում, բայց մեղադրեք Հայաստանին, դա էլ կմնա ձեր խղճին ու սրտին, որևէտև Հայաստանցին գնացել հազարավոր զոհեր ա տվել, Հայաստանցին Արցախը չի տարբերում Հայաստանի որևէ բնակավայրից, այդ դուք եք Հայաստանին տարբերում, այդ դուք եք ասում, յա, ասում են ինչի՞ չեք հիմայել նույն ձևի պայքարում, ոնց որ 88-ին, առաջվա հիմարը չէ, պարզ ասեմ, Հայաստանցին առաջվա հիմարը չի, որտեղ Հայաստանցում կանգնեց պետնախարարն, ասեց, դա էմոցիոնալ պատերազմ էր, մեզանից ինչ եք ուզում, եկելեք Մեսրոպ Մաշտոցի դպրոցը փրկեիք, հայկական պահեիք, մենք դրա հետ ի՞նչ կապ ունենք, հա, Մեսրոպ Մաշտոցի դպրոցի համար էին կռվում հազարավոր զոհեր տվել, հիմա
Montorte ce nu zum, mesru baștuți zo, dobroți hamar carven, ha? Ete cuzu, ete i cuzu. Da, în ce hamar e darvo? Mecă bereană paget, astăzi tagaja, în ce oves zbavați, în ce scosum, în tana pe zdu. Ureme duzmes, astăzi se amboș pateraz merela, în ce emoțional pateraz, hima haia et carche emoția ce universața, ete i cuzu. Așa că, ce cali să înhanghesnel, bați să arvum, amen, or, căniți artna numen, miat, miat numen. Imiciare surcumel, Robert Cocianin, țara Iogner, nu înzevi. Asta m-a rău, căniți artna țelen, balusiți arra, 15 ani, munat gang, haiastan, e haiastan suvera. Ora scseng de ranuf. Asta țing, duc vate ca nu oameni, verci. Arten ora hangist garant շարունակել։ Ու դրա նպատակը ո՞րն է։ Դրա նպատակը ասում եմ, ճշտամասնել Հայաստանը։ Հանուն ինչի, որ ինչ լինի։ Հանուն ինչի, որովհետև Իրան, երբ որ այդ հարցը լուծվեց, այսինքն հիմա տեսեք, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն է, դե բիզնեսմեն մարդ է։ Արցախ ինքը տենց է ընտրել, հետո գնաց հիմա նոր բիզնեսմեն ընտրեց, հիմա ինքը, այսպես ասած, ժողովրդից այդ տենդերը շահել էր, դարեր նախագահ, եւ այսպես ասած Sub padradov tăvela bani. Ruben Vartanianin, Ișhanuțiune. Hima naia. Izna Rusastani și aere pe chiar taiti. Amenici aneng, Hayastanit Arțaha Gătrenk, vorbesi Hayast Arțahi het capfat, Arțah ne cagne asi merg pe cuțiune Rusastanne, are vântul asi bamezaneți în ce cuzum. Ete zer pe cuțiune Rusastanne, vorbi de menk, cărvumenk, escan zer cancnele cărvumenk et patjarov, ete zer pe cuțiune Rusastanne, menk în ce harnă venk et cuțiune. Te asmec în ce nu zum, Arțahi ar gursna hare, miciaz gain mandată, zum, haha paneri hamar, vorbesi ca o anan aveli la vaș hotel. Seriano Hanyana asme vor Hayastana pe chiar Sun Hatni Rusha Pahuțiană vor pezi aveli la Vașhaten. Arța Hishanțian Tarber necațițicine, ne martu încări Paștpana Hetarme, asme vor Rusha Panerciunen uș chidare lui mandat Drehamar pe Chele Limbiceas Gain, nici uș mandat Evailen. Șadlev. Paha începar. Miharț. Era cum paima norovațian Arțun cum Rusha Pahnire gât nume în Arțahun. Șopman gât. Ce va avea astfel Azerbaijan? Iscova a celor Azerbaijan, Hamadzaina, vor Rusastani, Haga Pahneri, intervin miciazga în mandat. Incateți bani asela? Macum, e de kinci aset. Aset, jamana ca Europa, sunt de rengat nevum, e pe ce mergi în gorțe în Harnavel. Mesama lerna e Garabachica, ca în tamene, lerna e Garabach în region. Vor de brnachiștere, te havasari la un câte o tură a de vedere, ți-am cațat Haga-Kazi. E de cum? Azerbaijan Hamadzaine vor Rusastani mandate ierkara zakvi, ievet Rusastani mandate miciazgainatsvi, vor i paragaiu mi kechkarogana Rusastani nderitshani, umek khapum. Aiskan Hayastana dimuma miciazgain mandati hamar, iev Azerbaijan merjuma, vot evasma jourjan, et agresorin yes gnasele miciazgain forumnerum, agresorem chanache. Nu la kvarket che mi 2 araj Azerbaijan. Ադրբեջանը պետական քաղաքականությունը դրսևոր է, քվեարկել է Ռուսաստանի ճանաչել տերորիզմը հովանավորող պետություն։ Հիմա դու դիմում ես, ասում ես՝ տվեք միջազգային մանդատ ռուսական զորքին։ Ադրբեջանն ասում է՝ ո՞նց կարելի է Իրան տերորիստին տալ միջազգային մանդատ։ Ժորժա, տենում եք ես ինչքան մարդասեր եմ, այս սրանք ում ընկերն են, ումից են ապավինում իրանց աջակցությունը, մի պետությունից, որը հիմա դրած ոչնչացնում է Ուկրաինայում հումանիտար աղետա ստեղծում, բայց հիմա ես եմ ձեր ընկերը, թե Հայաստանն է, ո՞նց ենք, իսկ մենք չգիտենք, որ այդ մանդատը մենք միջազգային չենք ստանալու, եթե այդ միջազգային մանդատի համար անգամ Հայաստանի արտգործնախարարության ներկայացիչն է ասում, միևնույնն է, մենք այդ մանդատը չենք ստանալու։ Եթե դա ասում է մենակ նրա համար, որ արցախցիների մոտ արդարանա, որ տեսակ ես այդ հարցը բարձացրեցի, սա դիվանագիտություն չէ։ Եթե դու անընդհատ պետք գնաս արդարանալու ճանապարհով, ում մոտ արդարանաս, եթե բան գիտես անելու, արա, որը լինի արդյունավետ։ Մի հարց, ուժով չենք կարող մենք բացել հիմա այդ ճանապարհը, Ռուսաստանի մասին դե կարծում եմ արդեն ավելորդ է խոսել, կա երրորդ ճանապարհ ինչ անելու։ Երրորդ ճանապարհը հենց կայանում է նրանում, որ մեր շահերը պետք է համընկնի, որ մենք խոսենք արևմուտքի հետ, որ ասենք այն ինչ որ դու հիմա անում ես քո սկզբունքը դա Ուկրաինայում, մենք այդ փաթեթի մեջ ենք, բայց այդ փաթեթի մեջ ըլնելու դեպքում մենք ունենք մեկ պրոբլեմ. Արցախը մեզ չի լիազորում, որ մենք արևմտյան փաթեթով բանակցենք,
ինքը տեսնում է իրեն ագրեսորի կողմից։ Դրա համար արևմուտքին դիմելը առնվազն ծիծաղ է առաջացնում։ Եթե արևմուտքը նույնիսկ մի քիչ լսում է Արցախին, դեռ լսում է, որ եթե խոսքը գնում է հումանիտար աղետի մասին, որը չի կարող ներպետական խնդիր լինել։ Եվ մեկ էլ, որ Հայաստանն է աղմուկը բարձրացնում։ Ինչ, Հայաստանը չի հարցը բարձրացրել, որպեսզի քննարկվի նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Եվ այսօր, եթե Արցախի ղեկավարությունը նորից հարցը բարձրացնում, Հայաստանը մեր ուսանողությանը հանում են փողոց, ինչու Հայաստանը չի ճանաչում Արցախի անկախությունը։ Միլիոն անգամ ասել ենք, այն ժամանակ, երբ որ մենք այդ հնարավորությունը ունեինք, ինչու չէինք ճանաչում։ Մեկ, եւ երկրորդ, այսօր եթե Հայաստանը ճանաչում է Արցախի անկախությունը, դա ինչ է տալիս Արցախին, դա ոնց է այդ խնդիրը միջազգայնացնում, եւ եթե Հայաստանը կանգնում է Արցախի անկախությունը ճանաչում է, տվեք մի հատ փաթեթ, որով է ճանաչում։ 91 թվականի դեկտեմբերի 10-ի ձեր հանրաքվեով, հա, դա դեկոսմի Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, Լղին գումարած Շահումյան, գումարած Գիտաշեն, ուզում եք Հայաստանը հիմա ծիծաղի առարկա դառնա, կանգնի ասի, ես ճանաչում եմ Արցախի անկախությունը որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, որոնք իրանք հրճակել են, որ հրճակող Ռոբերտ Քոչյանը գնացել է բան Մադրիդի փաստաթուղթը ստորագրել եւ հրաժարվել է Լղիմից, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից, ընդհանրապես բանակցել է բանի հետ կապված Լղիմի մասով, Լղիմի բնա։ Այսինքն դուք Հայաստանին ուզում եք ծաղրի առարկա դարձնեք մենակ նրա համար, որ Հայաստանը ձեր մոտ արդարանա, ասի, ժողովուրդ ջան, դե պետք էր արեցի։ Ինչի մենք չգիտենք, ինչի Արցախում հայ չի ապրե։ Մենք չգիտենք, որ դրա համար պարտավորություն էր վերցրել Ռոբերտ Քոչյանը, որ Լեռնային Ղարաբաղի հայերը չեն կարա հարաբերակցությունը փոխվեն ադրբեջանցիների հետ, որ եղել է մոտավորապես 21% ադրբեջանցի, այդքան է պետք պահենք։ Այսինքն, նույնիսկ ոչ միայն դուք չեք թողել, որ հայը գնա Արցախում ապրի, ամեն ինչ արել եք, որ չգնա, որտեղ դուք ադրբեջանի հետ պայմանավորվել էիք, պլյուս դրա, հա, չէիք էլ նպաստի, որ Արցախում շատ երեխա ծնվի, որտեղ կարող է բալանսը խախտվեր, բա դուք Ադրբեջանի խոստացել էիք, չէ, այդ 80-20 հարաբերակցությունը, ո՞նց էիք դուք այդ 80-20-ը պահելու։ Արցախին լավ է ապրում, գոհ է, ապագայի նկատմամբ, եւ ուզում է շատ երեխա ունենա, ի՞նչ էիք անելու, կանխելու էիք, հակաբեղմնավորի չէիք տալու, այ ապուշներ, գոնե ձեններդ կտրեիք, ձեր էշությունը ջրերից մի քանի։ Մենք այդ ամենի չվախ գիտենք, չէ՞, որ ամենից չէ, մի չեն փորձում ենք ինչ-որ բան պահենք, ինչ-որ բան չասենք, բայց տենում ենք, չէ՞, սրանք լկտիանում են, ամենուր մտածում են Հայաստանցին մեղավոր է իրաց առաջ, Հայաստանցին ձեր առաջ մեղավոր չի։ Եթե գտնում եք, որ Հայաստանցին մեղավոր է, պատասխանը ստանալու եք, ես որպես հրապարակային գործիչ սովոր եմ, որ կարանից քննադատեն, բայց ես շատ թանկ ու հարազատ մարդիկ ունեմ այս երկրում, որ թույլ չեմ տա, որ որևէ մեկը նրանց մեղադրի, որ նրանք անտարբեր են, որ նրանք չգիտես ինչը, այսինչ դառան, այսինչ դառան, ում մասին եք խոսում, մեր հարազատների չենք թույլ տալու, կոչնչացնենք ձեր բոլոր հարազատներին, այսինքն մեկիկ միլիարդատեր կլինի, թե ով ուզում ալնի, սուտը գեներալ կլինի, թե ով ուզում ալնի, ով ուզում ալնի, Հայաստանցու խաթրին կկպնեք, Հայաստանը գտնվում է հայաստանցիների պաշտպանության ներքո։ Եթե դուք սուտի հայաստանցիներ հայաստանի պասպորտով Հայաստանին անուն եք դնում, գնացեք ուրիշ պասպորտ ընդունեք։ Շնորհակալ եմ զրույցին։ Ես եմ շնորհակալ։ Արգելի հեռուստատիտողներ, տաղավարում քաղաքագետ Էդվարդ Անտիմյանը։ Շարունակեք հետևել առաջինի աշխատանքին։